Բարև Ֆակտոր TV հյուրը քաղաքագետ Միքայել Զոլյանն է, ողջույն պարոն Զոլյան։ Ինչպես է գնահատում փոխնախագահ J.D. Vance-ի այցը Հայաստանի Հանրապետություն, Միացյալ Նահանգների փոխնախագահ, նա իհարկե արդեն Ադրբեջանը մեկնել, ինչ փաստեր եք կոնկրետ առանձնացնում։ Դե իհարկե պետք է նաև սպասել տեսնել Ադրբեջանում ինչ կխոսեն, ինչ կբանակցեն, ինչ կստորագրեն, բայց ընդհանուր առմամբ ես ոչ միայն բարձր եմ գնահատում այս ամեն ինչը, ես նույնիսկ կցանկանայի մեզ շնորհավորել այս ամեն ինչի առիթով, որտեղ ինձ թվում է սա այրով պատմական իրադարձություն էր, որը հետո կհիշեն տարիներ անց, որպես Հայաստանի այսպես նոր միջազգային դերի խորհրդանիշ, հա, այսինքն եթե իհարկե ամեն ինչ լավ ընթանա, եթե մենք չփչացնենք այս ամեն ինչը, հա, որտեղ մենք հիմա ունենք հիանալի հնարավորություն, բայց այդ հնարավորությունից դեռ պետք է օգտվել։ Հիանալի հնարավորություն ինչի համար։ Այ հիմա ասեմ, ինձ թվում է, որ մենք ունենք հիանալի հնարավորություն ոչ միայն մեր անվտանգությունը ապահովելու, խաղաղությունը ապահովելու, ճանապարհները բացելու, հա, այլև ընդհանրապես ապագայի աշխարհում կարևոր տեղ զբաղեցնելու, հա, այսինքն մինչև հիմա 91 թվականից ի վեր, երբ Հայաստանը դարձավ անկախ, մենք բավարարվում էինք ինչ-որ այսպես երրորդ աշխարհի պետության ինչ-որ դերով, հա, որը ըստ էության գոյատևում է ուղղակի։ Արտագաղթ, աղքատություն, պատերազմներ, կոնֆլիկտ, սոցիալական անհավասարություն։ 18 թվականը արդեն ցույց տվեց, որ դա մեզ չէր բավարարում, հա, բայց մենք թակարդում էինք, հա, այսինքն այդ նախորդ տարիներին մենք ընկանք մի թակարդի մեջ եւ այդ թակարդից դուրս գալը շատ դժվար էր եւ այդ թակարդը այնքան լուրջ մի թակարդ էր, որ ընդհանրապես կարող էր պետությունը վերանալ կամ գոնե զրկվել իր ինքնիշխանությունից եւ այդ թակարդը այնպես չի որ չազդեց մեր վրա, ողբերգական հետևանքներ ունեցավ այս ամեն ինչը մեզ համար, մենք կորցրեցինք Արցախը, որը շատ ցավալի է ողբերգական կորուստ է, բայց հիմա այդ փուլը ավարտված է։ Թակարդից դուրս եկավ մենք թակարդից գրեթե դուրս ենք եկել, այդ գրեթեն ես ասում եմ, որովհետև հա, ոնց որ դե ցավոք սրտի հա, մենք լուրջ կորուստներ ունեցանք, հա, այդ թակարդից դուրս գալը կապված է լուրջ կորուստների հետ, որը չէր լինի, եթե մենք ավելի շուտ գիտակցեինք այդ թակարդը, ավելի շուտ ասելով նկատի ունեմ, ասենք 90-ականների ավարտ, հա, 98-99 թվականներ։ Դրանից հետո գնալով ավելի sense խորն էինք ընկնում այդ թակարդի մեջ։ Եվ հիմա հնարավորություն կա այդ թակարդից դուրս գալու, մի քանի բան է մնացել, հա, ընտրություններ, խաղաղության պայմանագրի ստորագրում, այդ էլ որ լինի, արդեն ես կասեմ, մենք այդ թակարդից դուրս ենք եկել։ Իհարկե կախված է նաև նրանից, թե ինչ կլինի Ռուսաստան, Ուկրաինա ճակատում, ինչ կլինի Իրանում եւ այլն, բայց ամեն դեպքում մենք այդ թակարդից դուրս ենք գալիս եւ ոչ միայն պարզապես դուրս ենք գալիս, այլև մենք հնարավորություն ունենք դառնալու ապագա աշխարհի առաջատարներից մեկը։ Ինչ առումով։ Տնտեսության ոլորտում, հա, նաև քաղաքական, այսպես, հա, քաղաքական զարգացման ոլորտում, հա, որովհետև տեսեք, այ այսպիսի ոչ լրիվ այսպիսի պահ, բայց բավականին հետաքրքիր ինչ-որ իմաստով նման պահ եղել է խորհրդային ժամանակաշրջանի վերջում, երբ Հայաստանում սկսեց զարգանալ կիբեռնետիկան, հա, ինչպես այն ժամանակ ասում էին կիբեռնետիկա, այսօրվա լեզվով ասած IT-ն։ Եվ դա շատ լուրջ պոտենցիալ ունեցող մի զարգացում էր ու խորհրդային միությունում դա մի քանի կենտրոն կա, որ դա զարգանում էր Մոսկվա, Լենինգրադ, Կիև։ Ու մեկ էլ Երևանն էլ է դառնում այդ կենտրոններից մեկը։ Բայց ցավոք սրտի այն ժամանակ այդ զարգացումը ընդհատվեց, սկզբից որովհետև խորհրդային համակարգը չէր նպաստում դրան, հետո որովհետև խորհրդային միությունը փլուզվեց, հետո որտեղ սկսվեցին պատերազմներ, արտագաղթ եւ մնացածը մենք գիտենք, հա։ Պատկերացրեք, որ օրինակ չլիներ այդ ամեն ինչը, հա, որ այդ պատերազմը չլիներ, կամ այդ պատերազմը շուտ ավարտվեր։ Հա, ասենք 91 թվականին շուտ փոխզիջումային տարբերակ գտնեին Ադրբեջանի հետ, ասենք Արցախը դառնար ինքնավար հանրապետություն, գրեթե անկախ, օրինակի համար, հա։ Ու այդ պոտենցիալը, որ մենք կուտակել էինք սովետական տարիներին, ինքը չվերանար, հա, որովհետև այն մարդիկ, ովքեր այդ ամեն ինչին մասնակցում էին 70-ական, 80-ական թվականներին, նրանք 90-ական թվականներին թողեցին գնացին Հայաստանից, այդ ամբողջ պոտենցիալը, որը կուտակվել էր խորհրդային Հայաստանում, ինքը ըստ էության գնաց այդ պատերազմի վրա եւ դրա շնորհիվ մենք այդ պատերազմը կարողացանք հաղթել, բայց շատ բարձր գին վճարեցինք դրանը։ Իսկ այդ գիտնականները, որոնք այդ ամեն ինչը արել էին, գնացին կամ Մոսկվա կամ Ամերիկա,
հա, այդ ինստիտուտները փակվեցին, այդ ամբողջ ուրեմն EVM-ին, հա, այն ժամանակ ասում այդ կոմպյուտերները, հա, համակարգիչները այսօրվա ասած, հա, այդ ամեն ինչը, չգիտեմ, որպես ջարդոն վաճառվեց եւ այլն եւ այլն, ու մենք բաց թողեցինք դա։ Հիմա մենք նոր հնարավորություն ա ստեղծվում, որտեղ ինչի՞ եմ այսքան մանրամասն այս ամենը պատմում, որովհետեւ հիմա նոր տեխնոլոգիական հեղափոխություն է հասունանում աշխարհում, արդեն սկսվել է, որը կապված է արհեստական բանականության հետ եւ ուրիշ բաների հետ։ Իրականում արհեստական բանականությունը այդ առաջի, այսպես ամենակարևորը լոկոմոտիվն է այդ ամեն ինչի, հա, շարժիչ ուժն է կամ առաջին երևացող նշաններն են, բայց դա բերելու է շատ ուրիշ փոփոխություններ, հա, դա բերելու է եւ քաղաքական փոփոխությունների եւ հասարակական փոփոխությունների նոր որակի հասարակություն է ձևավորվելու աշխարհում։ Ու մենք հեսա ավարտեմ այդ միտքս, որը երկար պատմածներս, մենք հիմա շանս ունենք այդ նոր ձևավորվող հասարակության առաջի շարքերում հայտնվել, այնպես ինչպես, ասենք, հայտնվել է, ասենք, Հարավային Կորեան, Թայվանը, չգիտեմ, Սինգապուրը նախորդ փուլում, հա, մենք այդ նախորդ փուլը բաց թողեցինք ինչ-ինչ պատճառներով, բայց հիմա այս նոր փուլում մենք հնարավորություն ունենք իրոք այդ փոփոխությունների առաջի շարքերում հայտնվել։ Տեսենք, ԱՄՆ-ն ստացվում է, եթե փաստերից բխեցնեմ հարցս, Հայաստանի Հանրապետությանը տալիս է ատոմային տեխնոլոգիա, ռազմական տեխնոլոգիա, արհեստական բանականության տեխնոլոգիա, ոչ թե տալիս է այլև միլիարդավոր դոլարների ներդրման մասին է խոսքը, Վենսը կարծես թե հաստատում է 4 միլիարդ Firebird-ի արհեստական բանականության ոլորտում տեխնոլոգիաների ներդրման հնարավորությունը Գևորգ Պապոյանը այսօր այստեղ ասում էր կես միլիարդից սկսում ենք եւ դա աճելու է եւ սա այն համատեքստում, երբ որ Թրամփյան այս ադմինիստրացիան չափազանց զգայուն է նման տեխնոլոգիաների տրամադրման հարցում, հաշվի առնելով Չինաստանի, Ռուսաստանի, չէ, բայց Չինաստանի հատկապես հետ իր տեխնոլոգիական մրցակցությունը։ Ինչու է Ամերիկայի Միացյալ Նահանգները Հայաստանին դիտարկում որպես պետություն, որը վստահելի է նման տեխնոլոգիաներ ստանալու եւ զարգացնելու։ Սրա քաղաքական աստառն էլ եկեք հասկանանք, եթե կա իհարկե։ Իրականում ես էլ մինչև հիմա 100%-ով չեմ հասկանում ինչու են իրանք իրոք այդպիսի մեծ հույսեր կապում մեզ հետ եւ Չէ՞ որ կնեք բացառիկ տեխնոլոգիաներ են տալիս, արհեստական բանականության չիպեր արտադրել, ռազմական ATS-ի վաճառք կա արդեն, էներգետիկ, ատոմային տեսակ։ Ինձ համար էլ է դա բավականին, այսպես չասեմ զարմանալի, բայց ինչ որ չափով անսպասելի է, որովհետեւ էլի ես կարող եի պատկերացնել, որ այդ ամեն ինչը կլինի, բայց որ այսպես միանգամից այդ ամեն ինչը կլինի, հա, նույնիսկ ինձ համար է դա անսպասելի։ Ինչու է դա այդպես։ Երևի մի քանի գործոններ կան։ Այդ գործոններից մեկը նաև տնտեսական գործընկեր եւ հենակետ էր Վենսը, որպես Հայաստանը ռեգիոնում դիրքավոր։ Տեսեք, գործոններից մեկը նա է, որ ավանդական գործընկերների հետ Ամերիկայի Միացյալ Նահանգների հարաբերությունները այսօր այս կամ այն ձևով կամ ճգնաժամի մեջ են կամ տրանսֆորմացիայի մեջ են, հա, Եվրոպայի հետ խնդիրներ կան, Թայվանը, այսպես ասած, այսօր կա, վաղը չկա, որը ինչ որ չափով հենց այդ դերն էր խաղում, հա, բարձր տեխնոլոգիական, այսպես, հա, մի հաբ էր Ասիայում, որը Ամերիկայի հետ սերտորեն կապված էր, հիմա էլ է այդպես, բայց հիմա ինքը հայտնվել է չինական լուրջ վտանգի տակ, հա, եւ նրանք փորձում են, այսպես ասած, պլան B ունենալ, հա, որ եթե հանկարծ Չինաստանը հարձակվի Թայվանի վրա, որ այդ Թայվանի ֆունկցիան ուրիշներն էլ կատարեն։ Հա, եւ նրանք փնտրում են ովքեր են այդ պոտենցիալ նոր Թայվանները ամբողջ աշխարհով մեկ։ Հիմա Ռուսաստանը բարձ է, հա, պատերազմի մեջ է եւ ընդհանրապես խոշոր պետություններին այսպիսի տեխնոլոգիաներ նրանք չեն փոխանցում, հա, որովհետեւ եթե այսպիսի տեխնոլոգիաներ դուք փոխանցեք, ասենք, Ռուսաստանին կամ Չինաստանին, նրանք կդառնան ձեր մրցակիցը կամ նույնիսկ ասենք Ճապոնիան կամ Գերմանիան, հա, նու իհարկե Ճապոնիա եւ Գերմանիայի հետ ավանդական կամ շփումները, բայց ամեն դեպքում նրանք էլ են ձեր մրցակիցը։ Թեև Գերմանիայի հետ քաղաքական լարվածություն առկա է Թրամփի։ Այո, հա, իսկ օրինակ Հայաստանը կամ չգիտեմ Սինգապուրը կամ Թայվանը կամ Շվեյցարիան դժվար թե դառնան ձեր մրցակիցը, որովհետեւ այդ մասշտաբը չի, այսինքն իրանք էլի ինքնուրույն կխաղան, բայց այդ ինքնուրույն խաղալը իրանց, հա, չի կարող խանգարել Ամերիկայի կամ չգիտեմ Չինաստանի մասշտաբի պետություններին։ Սա մեկ, հետո իհարկե հայկական սփյուռքի գործոնը ինչ որ չափով երևի որոշ դեր խաղացել է, կոնկրետ ինչ որ կոնտակտներ, որոնք թույլ են տվել, այսպես ասած, դուրս գալ
այդ level-ի պաշտոնյաների վրա, հա, եւ մենք տեսանք, հա, ոնց սկզբից ուրեմն ուղղակի հանդիպում եղավ JD Vance-ի հետ, հա, հետո շուտ քայլ առ քայլ, ամեն ինչ շուտ լինում էր, ասում էին դա լուրջ չի, ու հիմա տեսնում ենք, որ առաջին քայլերը այս ադմինիստրացիայի Vance-ի, ասես ասենք, գրասենյակի հետ է սկսվել աշխատանքը եւ Vance-ն էլ դա շեշտում էր իրականում։ Այո, եւ երրորդն էլ ես ուզում եմ այստեղ գիտեք, հիմա մենք պետք է ինքներս մեզ գովանք, մենք ընդհանրապես Հայաստանը, գիտեք, Հայաստանի այդպես հասարակությունը սովորա, որ ծայրահեղությունների մեջ են գնել, հա, կամ ասել մենք աշխարհի լավագույնն ենք, կամ մենք ամենավատն ենք, չգիտեմ, մազոխիզմի հա, ընդհանրապես գոռոզության կամ այլն։ Հիմա մեզ մոտ իհարկե աշխարհի լավագույնը չենք, բայց վերջին այդպես մի 5-6 տարիների ընթացքում մենք այնպիսի փորձություններով անցանք, որ ստիպված, ուզած-չուզած մեր քաղաքական վերնախավը եւ նաև բոլոր այն մարդիկ, ովքեր ակտիվ զբաղվում են քաղաքականությամբ, փորձագետներ, լրագրողներ, դիվանագետներ եւ այլն, բավականին այսպես կոփվել են, հա, եւ կարծեմ դրա մասին մենք նույնիսկ խոսացել ենք այստեղ, որ մի քանի տարվա մեջ անցել են այսպես շատ լուրջ դպրոց եւ այսօրվա աշխարհում շատ կարեւոր է, որ դու կարողանաս ճիշտ կողմնորոշվել, ժամանակին կողմնորոշվել, թող չնեղանան անկողմնորոշված կառավարություն, այսինքն դուրս մնացած ամերիկյան օրինակ տեսադաշտից եւ դա վատ է իրականում այնպես չի որ այո եւ ոչ միայն պետքա կողմնորոշվես այլև պետք է շատ մի կողմից շատ նուրբ խաղաս մյուս կողմից պետքա շատ այսպես երբեմն վճռական քայլեր կատարես հա ասենք կարող է դու այսօր ինչ-որ մի ուղղությամբ ես գնում մեկ էլ հասկանաս որ չէ պետքա կտրուկ փոխել ուղղությունը գնալ ուրիշ ուղղությամբ ադապտիվ լինել հա ադապտիվ լինել եւ շատ իրատես լինել այդ իրականում ես հիմա օրինակ գիտեք նույնիսկ ու մենակ դա քաղաքական գործիչների մասին չի խոսք, հա, նաև լրագրողների, նաև փորձագետների։ Օրինակ ես հիմա հաճախ, ասենք նայում եմ եվրոպական ինչ որ հաղորդումներ, հա, որտեղ փորձագետներն են խոսում կամ ամերիկյան նույնիսկ, հա, դա ռուսականը չեմ ասում, այնտեղ քարոզչություն է, հա, եթե ընդդիմադիրների մասին չի խոսքը, ընդդիմադիրներն Ռուսաստանում չեն, ոչ մի բան չեն ազդում։ Բայց օրինակ ես նայում եմ հայկական որոշ հաղորդումներ ու հասկանում եմ, որ այս որակի քննարկում շատ քիչ տեղ կա, հա, որ նույնիսկ եվրոպացիները կամ ամերիկացիները այս որակի քննարկում չեն ունենում, որտեղ իրենց խանգարում են ինչ որ sense իլյուզիաներ, հա, ինչ որ իդեալիստական պատկերացումներ աշխարհի մասին, աշխարհը փոխվել է, իրանք դեռ մնացել են անցյալում։ Մեր պարագայում այդ աշխարհի փոփոխությունը մեջնից սկսվեց ու մեր գլխին լավ տվեցին, հա, ասենք այդ աշխարհը սկսեց փլվել մեր գլխին, հին աշխարհը։ Դրա համար մենք շատ արագ ստիպված եղանք կողմնորոշվել։ Ու դրա համար մենք այս իրավիճակում հիմա մենք տեսնում ենք, որ մենք կարողանում ենք եւ ամերիկացիների հետ աշխատել, եւ Հնդկաստանի հետ աշխատել, հա, տեսակ Հնդկաստանի գլխավոր շտաբի պետը եկավ, զենքերը միասին նայեցին։ Այդ թվում Եվրոպացիների հետ աշխատել, հա, հեսա դեռ կտեսնեք մայիսին կգան, ոնց հիմա JD Vance-ը եկավ, ամբողջ քաղաքը կանգնեց, դուք սպասեք մայիսին տեսեք ինչ է լինելու, երբ որ գալու են մի քանի տասնյակ պետությունների ղեկավարներ։ Գրասենյակներում կքնենք այդ օրերին։ Ես հիմա ինչ-որ փնտրում եմ կոնֆերանս, որ մայիսին գնամ, ստեղ չլնեմ, որ չգիտեմ ինչ է լինելու, հա։ Ռուսաստանի հետ էլի մենք կարողանում ենք ինչ-որ ձևով, այսպես ասած, ինչ-որ պահել, ինչ-որ ոչ պատերազմական իրադրություն, այնտեղ Ալեն Սիմոնյանը գնում է լրագրողներին, ինձ է պատասխանում, որ իրան այնտեղ չեն կախում, բայց համել Հայաստանում է մարդկանց դուր գալիս, հա, եւ այդ ամենը պետք է գնահատել։ Ուրիշ հարց, որ ցավոք սրտի, հա, մեր հասարակության մեջ դեռ ոնց որ բոլորը չեն այդ ճանապարհը անցել, հա, ոնց որ մեր ամբողջ հասարակությունը այդ ճանապարհը անցնում է, բայց մի մասը արդեն անցել է, այն մյուս կողմից արդեն դուրս է եկել, հա, մի մասը դեռ ընթացքում է, մի մասը չի էլ սկսել, հա, այն բանը երևի տնայած կլինեք, հա, այն մատրիցա կինոն, հա, այն որ բանա տալիս, մի հատ կարմիր հաբա տալիս, մի հատ կապույտ հաբա տալիս, ասում ուզում ես տեսնես իրականությունը։ Եթե ուզում ես իրականությունը տեսնես, կարմիր հաբը վերցրու, եթե ուզում ես մնաս այդ քո իլյուզիաների մեջ, այդ կապույտը վերցրու։ Հիմա մեր հասարակության մի մասը կարմիր հաբն է վերցրել ու տեսնում է իրական աշխարհը, մի մասը դեռ այն կապույտ հաբն է վերցրել էլի իլյուզիաների մեջ, հա։ Մի մասն էլ վերցրել է կարմիր հաբը, բայց դեռ չի հասկացել ինչ է կատարվում, հա։ Այդ կինոյի մեջ որ հիշում եք, չէ, ինքը բանը այդ նեոն, հա, հերոսը որ վերցնում է այդ կարմիր հաբը, մեկ էլ ասես ամեն ինչ խառնվում է, բան։ Այ մեր հասարակության մի մասը դեռ այդ խառնված վիճակում է, չի հասկանում ինչ է կատարվում, հա, եւ հիմա ես կարծում եմ մենք լուրջ խնդիր ունենք, այ եւ ես եւ դուք եւ մեր բոլոր գործընկերները, այս գործընթացները մեր համակարգացիներին բացատրել, ներկայացնել, թույլ չտալ, որ ինչ որ fake news-ով, կեղծ նարատիվներով
այսպես հիբրիդային գրոհներով այդ ամեն ինչը խեղաթյուրվի եւ մարդկանց սխալ պատկերացումներ, այսպես ասած, հրամսվեն, հա, որ մարդիկ հասկանան ինչա կատարվում, որ սա դրական գործընթաց է, որ այս դժվար գործընթաց է, ինչ որ հարցերում պետքա ինչ-որ փոխզիջումների գնալ, հա, բայց ընդհանուր առմամբ սա շատ դրական գործընթաց է եւ ի վերջո սա եթե մենք կարողանանք այս գործընթացը հասնենք մինչև վերջ, մեզ համար հսկայական նոր հնարավորություններ են բացվելու։ Տեսեք, Վենսը, երբ որ խոսում էր Թրամփի ուղի նախագծից, նշում էր, որ դա թույլ կտա կողմերին կարճած մնալ խաղաղության համաձայնագրից։ Շատ հետաքրքիր ձևակերպում էր։ Եվ երկրորդ մասը, երբ որ խոսում էր Հայաստանին զենքի վաճառքից ամերիկյան այդ հետախուզական ԱԹՍ-ի, օգտագործում էր զսպում բառը, որ նախագահ Թրամփի ադմինիստրացիան հասկանում է, որ խաղաղություն լինում է զսպման կարողությունների պարագայում, ես ամենևին չեմ չափազանցնի եւ նշի, որ այս փոքրիկ կամ մեծ զենքով մենք կզսպենք Ադրբեջան եւ Վենսը հենց դա նկատի ուներ, բայց Հայաստանի կարողությունների ուժեղացման, այսպես տրամաբանություն ամեն դեպքում կարելի է նկատել որպես տողատակ։ Եկեք հասկանանք Միացյալ Նահանգները, Հայաստանի անվտանգություն եւ խաղաղության process-ը։ Այս եռանկյունին ոնց է աշխատում, պարոն Զոլյան, եւ մեր իրատեսական ոչ հեքիաթային եւ ոչ իլյուզիոն սպասելիքները, որոնք պետք է լինեն։ Այդ ոչ հեքիաթային եւ ոչ իլյուզիոնը շատ կարեւոր է, որովհետեւ դրա մասին բոլորն են խոսում, ես էլ, բայց պետք է դա նշեմ, որ պետք չի ԱՄՆ-ին նայել որպես ճակերտավոր նոր Ռուսաստան, հա, նոր փրկիչ, որը մեր մեծ աղբերն է, մեզ կփրկի, մեզ տիրություն կանի եւ այլն եւ այլն եւ այլն։ Եվ այդ զենքի վաճառքը չի նշանակում, որ մենք պետքա հիմա այսպես ոգևորվենք, ասենք, հեսա մի քանի տարուց մենք, ասենք, Ադրբեջանից ուժեղ կլինենք։ Հա, պարզ է, որ այդ զենքի, այդ կոնկրետ այդ դրոնների վաճառքը շատ խորհրդանշական դեր ունի, հա, շատ իհարկե օգտակար զենք է եւ համոզված եմ, որ կօգտագործվի մեր բանակի կողմից շատ այսպես, հա, արդյունավետ, բայց ի վերջո սա նշան է Ադրբեջանին եւ Թուրքիային, որ նայեք, Հայաստանը մեր բարեկամ երկիրն է եւ մեր անվտանգության ոլորտի գործընկերն է։ Մենք նրանց զենք ենք վաճառում։ Դա արդեն ոնց որ նշան է, որ քարտեզի վրա Հայաստանը մի քիչ ուրիշ գույնով է ներկվում։ Եվ Թուրքիան եւ Ադրբեջանը դա հաշվի են առնելու։ Անկախ նրանից, թե դրոնները ինչքանով են, ասենք, ազդում մեր ուժերի բալանսի վրա։ Սա մեկ, երկրորդը սա կարծում եմ փորձնական էսի քար է, որտեվ տեսեք, մինչև հիմա Հայաստանը Ռուսաստանի դաշնակիցն է նույնիսկ համարվում, հա, ձևական այդ փաստաթղթերը կան։ Հայաստանում կա Ռուսաստանի բազա զինված ուժերի, հա։ Հայաստանը սառեցրել է իր մասնակցությունը ՀԱՊԿ-ում, բայց ֆորմալ առումով դուրս չի եկել։ Եվ հիմա ամերիկացիները մի կողմից վստահում են Հայաստանի կառավարությանը, որ իրոք Հայաստանի կառավարությունը տրամադրված է Ամերիկայի հետ համագործակցության, բայց նաև այպես միանգամից կարծում եմ չեն ուզում շատ լուրջ այսպես զինատեսակներ տրամադրել, որտեվ մի հատ տեսնենք ինչ է լինում, հա, ի վերջո ընտրություններ են դեռ գալիս, պետք է հասկանալ, թե օրինակ կարող է, չգիտեմ, ռուսական գաղտնի ծառայությունները մեկ էլ ինչ-որ ձևով կարողանում են ինչ-որ տեղեկատվություն հայթայթել այդ նոր զինատեսակների մասին, որը ասենք պետք չի որ նրանք ունենան, հա, իսկ այդ փորձաշրջան է ոնց որ։ Եթե մենք կարողանում ենք այդ ի վերջո կարողանում ենք մենք դա ինտեգրել մեր զինված ուժերի մեջ թե չէ, հա, այսինքն սա փորձնական այսպես առաջին բան է, բայց դա սկիզբը, սա նախ խորհրդանշական շատ լուրջ քայլ է, երկրորդը սա սկիզբը է, եւ էլի ինչի եմ ես ասում որ սա փորձաշրջան է, որտեվ էլի մեզնից է կախված, հա, ի վերջո ինչքան էլ մեզ դրական տրամադրված լինի Ամերիկան, Եվրոպան, Հնդկաստանը, չգիտեմ, մնացածները, եթե մենք ոնց որ վարի տանք այդ ամեն ինչը, այս process-ը չի շարունակվի։ Դրա համար շատ մեծ պատասխանատվություն է մեր վրա նաեւ այս առումով, իսկ եթե կոնկրետ այդ զինատեսակներից մի քիչ են կողմ գնանք, ապա ես կարծում եմ, որ տեսեք, ոնց է կայունությունը պահպանվում, օրինակ, մի հատ օրինակ բերեմ, էլի Հունաստան եւ Թուրքիա, չէ՞։ Երկուսն էլ ՆԱՏՕ-ի անդամ են։ Հունաստանը շատ ավելի փոքր է, քան Թուրքիան, հա, բնակչությունով մի 7-8 անգամ փոքր է։
բայց զենքի առումով բավական համեմատելի են։ Արևմուտքը շատ լուրջ զենքեր է տալիս Հունաստանին, եւ դրա համար Թուրքիան վախենում է Հունաստանի հետ այն լեզվով խոսալ, որով, ասենք, Ադրբեջանը մինչև վերջերս մեծ հետ էր խոսում, հա։ Եվ իհարկե երբեմն սպառնում է Էրդողանը ինչ որ ասում է մենք գիշերը կգանք ձեր հետևից եւ այլն, բայց մեծ հաշվով Հունաստանի անվտանգությանը, հա, ոչ մի բան չի սպառնում։ Մեծ հաշվով, հա, միշտ էլ ինչ որ խնդիր կա, բայց մեծ հաշվով այսօր Աթենքում մարդիկ չեն անհանգստանում, որ վաղը կարող է, ասենք, բայրակթարները Աթենքը գնդակոծեն, հա։ Ու այ մեզ մոտ էլ այդ նույն մոդելին է գնալու։ Ու հապեն իրենք համագործակցություն ունեն, հա, եւ Հունաստանը չի ասում հետևեք մեր հողերը, Կոնստանդնուպոլիսը մերն է, չգիտեմ, ճանաչեք 1923 թվականի Իզմիրի ցեղասպանությունը, չնայած այնպես չի, որ իրենց համար դա պակաս ցավոտ էր, քան մեզ համար, ասենք, այդ ամեն ինչը, հա։ Բայց նրանք հասկանում են, որ կա իրատեսական քաղաքականություն, նրանք հասկանում են, որ այո, արևմուտքը նրանց օգնում է, որպեսզի բալանսը պահեն, բայց նաև կան որոշ կարմիր գծեր, որ պետք չի անցնել։ Այն նույն բանը լինելու է նաև մեզ մոտ, եթե ամերիկյան այս քաղաքականությունը հաջողվի։ Այսինքն մենք բոլորս հայտնվելու ենք ամերիկյան, պես ասած, անվտանգության գոտում, մենք բոլորս համարվելու ենք ամերիկացիների գործընկերները եւ միևնույն ժամանակ լինելու է որոշակի ռազմական բալանս։ Այսինքն եւ դրական եւ բացասական այսպես զսպող լծակներ են լինելու, որովհետեւ մեր մեջ նոր կոնֆլիկտ չառաջանա, որը լրիվ հակառակվում է նրան, ինչ որ անում է Ռուսաստանը։ Գիտեք, ես երբեմն ասում եմ, խնդիրը նա չէ, որ Ռուսաստանը գաղութատեր էր, այլ խնդիրը նա էր, որ շատ անհաջողակ գաղութատեր էր, ու սխալ, որպես գաղութատեր ինքը սխալ բաներ էր անում։ Եթե դու գաղութատեր ես, հա, ուզում ես, որ Ադրբեջանը ու Հայաստանը մնան քո գաղութը, ուրեմն դու պետք է հավասար քանակությամբ զենք տաս, որ նրանցից մեկը մյուսին չհաղթի։ Չէ, Ռուսաստան կարծում էր, որ Հայաստան փախչելու տեղ չունի, հիմա ամենօրյա այսպես ռեժիմով Լավրովը եւ մեր մյուս ռուս գործընկերները ասում են մի փախեք, որովհետեւ լավ չէ։ Դե ինչ գաղութատեր, օրինակ դա լուրջ գաղութատեր է։ Օրինակ որպես գաղութատեր ես իրենց երկուս կնշանակեի դրա համար։ Ասենք դա ինչ, ասենք, քաղաքականություն է, հա, դուք վերցրել եք ամեն ինչ հասցրել եք նրան, որ ձեր դաշնակիցը ջախջախվել է ռազմական ճանապարհով, այն մյուս երկիրը, որին դուք համարում եք, որ ձեր դաշնակիցն է, հա, Ադրբեջանը, փաստորեն ամեն ինչ ստացավ ձեզնից, հիմա ձեզ գցեց, ու հիմա դուք ընկել եք մեր հետևից, ասում եք, վայ, մի գնացեք, ասենք դա ի՞նչ է։ Հա, ասենք ամերիկացիներն էլ եսպես չի իդեալականացնել Ամերիկան, հա, հատկապես հարավային Ամերիկայում, հա, Միացյալ Նահանգներին ատելով ատում են։ Բայց դա մեր խնդիրը չի իրականում։ Հիմա մենք էլ եթե Հայաստանը, գիտեք ինչ, եթե Հայաստանը ասենք Կոլումբիայի եւ Էկվադորի արանքում լիներ, երևի մենք էլ իրանց, օրինակ կոլումբիացիները կամ էկվադորցիները շատ են սիրում Ռուսաստանին, որտեղ Ռուսաստանը իրենցից հեռու է։ Հիմա նույն ձևով մեզնից ամերիկան հեռու է եւ դրա համար մեր համագործակցությունը Ամերիկայի հետ այդպիսի լուրջ վտանգ չի ներկայացնում մեր ինքնի իշխանության համար, ինչպես մեր համագործակցությունը Ռուսաստանի հետ, որտեղ Ռուսաստանը կողքն է։ Գնայք Լատինական Ամերիկայի այդ ձեր նշած երկրները ունեցել են եւ շատերը հիմա էլ ունեն սոցիալիստական, այսպես ավտորիտար ռեժիմներ, որոնք ավելի այսպես խսեմ, հա, հովանավորություն են վերցել հիմա էլ ռուսական հովանավորությունը եւ ամերիկան որպես այսպես գաղութատեր էին կալվում, ասենք Վենեսուելայի պատմությունը ամենացցունն է, հա, նավթի տակառի վրա նստած են աշխարհի ամենամեծ եւ չեն արդյունահանում, որովհետեւ իմպերիալիստներին է գնալու, ինչ որ մի մաս եկամուտ իմպերիալիստներին։ Ես չէի ասի, որտեղ խնդիրը սոցիալիզմն է, որտեղ նույն Լատինական Ամերիկայում կան ձախ դեմոկրատական կառավարություններ, օրինակ Բրազիլիան, որը շատ էլ պես արդյունավետ է, հա, այսինքն նրանք սոցիալ-դեմոկրատ են։ Այստեղ խնդիրը բռնապետությունն է, հա, բռնապետությունը լինի ինքը աճ, լինի ինքը ձախ, միշտ էլ բռնապետություն է մնում, հա։ Ես նկատի ունեի պատմականորեն Լատինական Ամերիկան։ Բայց այդ հա, այդ միտումը կա, այսինքն իրանք սոցիալիզմի տակ է մնացել, բայց ես ձեր միտքը կտրեցի, այսինքն կարելի է այսպիսի եզրակացություն անել, էլի ես չեմ պնդում, ուղղակի հարցի մակարդակով, որ ամերիկյան այս ադմինիստրացիան նաև այն միտքն է կիսում, որ խաղաղություն, այո, տնտեսական գործընկերություն եւ այլն, բայց ուժերի բալանս պետք է որոշ չափով լինի։ Չեմ ասում նրանք հիմա մեզ զենքեր լցնելու են Հայաստան, դրա մասին չի խոսքը, բայց որոշակի շանս բացել Հայաստանի համար ամերիկյան ռազմաարդյունաբերությունից օգտվելու եւ որոշակի բալանս ունենալու։ Ես կարծում եմ, որ այո, բայց ես կարծում եմ, որ նաեւ այնտեղ հնարավոր պոտենցիալ այլ զարգացումներ կան, որ Հայաստանը կարող է դառնալ նաև ԱՄՆ-ի դաշնակիցը, իհարկե դա այսօր վաղը չեմ ասում, հա, ասենք մի քանի տարվա ընթացքում կարող է այսպես Իսրայելի
Ոչ ՆԱՏՕ դաշնակցի տարբերակը, հա, ոչ ՆԱՏՕ դաշնակից, ինչպես Իսրայելն է, ինչպես Հարավային Կորեան է, կարող է դառնալ դաշնակից, որովհետև Ամերիկայի Միացյալ Նահանգներին պետք են հենակետեր այս տարածաշրջանում, եւ Իսրայելը բավական խնդրահարույց հենակետ է ու հայտնի չի, ասենք ավելի շատ ինքը օգուտ է բերում իրանց, թե ավելի շատ վնաս է բերում, հա, հաշվի առնելով Իսրայելի վերջի տարիների գործողությունները Գազայում, այդ դժգոհությունը, որ դրա հետ կապված կա հենց երկրի ներսում, հա, նրանց ուրիշ տարբերակներ են պետք եւ այստեղ իհարկե շատ կարեւոր է տեսնել, թե Իրանի հետ ինչ տեղի կունենա, որովհետեւ եթե Իրանում տեղի ունենա ռեժիմի փոփոխություն եւ այնտեղ գա այսպես պրո-արևմտյան ինչ-որ կառավարություն, դա կարող է լինել շահը, հա, կարող է լինել ինչ-որ նոր մարդիկ, կարող են լինել նույնիսկ հենց իսլամական հանրապետության ներսից ինչ-որ ուժեր, ովքեր, այսպես ասած, բարեփոխումների անվան տակ ինչ-որ աշխարհակաղակական փոփոխություններ կիրականացնեն, սա իհարկե լրիվ փոխում է ամբողջ պատկերը, հա, այսինքն եթե հիմա մենք այսպես ինչ-որ կղզիակ ենք, այդ դեպքում ընդհակառակը կստացվի մի հատ ամբողջ տարածք, որտեղ ՆԱՏՕ-ի երկիր Թուրքիան է, որտեղ պրո-արևմտյան Իրանն է ու մենք ենք, հա, այդ երկուսի մեջտեղը, այսինքն դա պատկերացնում եք, չէ՞, որ լրիվ ամեն ինչ փոխվում է։ Այսինքն այդ ժամանակ Ռուսաստանը մեղմ ասած, հնարավորապես ոչ մեկին այստեղ պետք չի լինում, Ադրբեջանի կարևորությունը արևմուտքի համար խիստ իջնում է, հա, ու Թուրքիան էլ ստիպված է լինում իրան շատ ավելի համեստ պահել, հա։ Դե սա մի տարբերակ է, պարտադիր չի որ այդ տարբերակը տեղի ունենա, այլ տարբերակներ կարող են լինել, բայց ամեն դեպքում ես կարծում եմ, որ այս ամերիկյան հարաբերությունները լուրջ պոտենցիալ ունեն, բայց եւս մեկ անգամ իհարկե պետք է մենք շեշտենք, որ պետք չի այսպես, հա, կորցնել գլուխը ու իրականության զգացողությունը եւ մտածել, որ մենք գտանք նոր այսպես փրկիչ եւ այլն, տեր, տիրակալ, մեծ աղբեր եւ այլն։ Արդեն մենք դա տեսել ենք ինչի հանգեցնում, պետք չի դա կրկնել։ Եվ դե սեփական դիրքավորումը ճշգրտելը եւ ամենակարևոր բանն է, եթե որպես գործընկեր ես դիրքավորվում, հասկանալով որ ռեսուրսները անհամեմատելի են, բայց որպես գործընկեր քո շահերից բխող ռեսուրսներ ներկրելու Հայաստան բերելու անվտանգային, քաղաքական, տնտեսական, դա մի բան է, երբ որ ասում ես ամեն ինչ քեզ եմ տալիս, ինձ պահիր, այսպես, հա, պաշտպանիր, վերջը բերում է շատ վատ բաների։ Իհարկե նույն Ամերիկայում եւ ընդհանրապես բոլոր գաղութատերերի պարագայում, հա, բոլոր այդ գաղութային կայսրությունների պարագայում նրանց գաղութները, հա, երբեք նույն կարգավիճակը չեն ունեցել։ Այսինքն դրանց մեջ եղել են երկրներ, որոնք արտոնյալ կարգավիճակ են ունեցել եւ ըստ էության, ասենք գաղութներ չես կարող անվանել, հա, եւ եղել են երկրներ, որոնք լրիվ այսպես շահագործման են ենթարկվել։ Ինչի տեղակը դա կապված է եղել տեղական, հա, հասարակության եւ տեղական էլիտաների որակից։ Եթե այդ էլիտաները կարողացել են կամ, այսպես ասած, բանակցել եւ լեզու գտնել, կամ եթե պետք է եղել դիմադրել, այդ երկրները կամ չեն գաղութացվել, կամ եթե այնուամենայնիվ ընդունել են այդ գաղութատիրոջ գերիշխանությունը, այնուամենայնիվ արտոնյալ կարգավիճակ են պահպանել։ Հա, եւ Ռուսաստանի հետ մեր հարաբերություններում այն, այսպես գաղութային վիճակը, որում մենք հայտնվել ենք, ես զգալիորեն համարում եմ, որ դա հենց մեր պատասխանատվությունն է, հա, որտեղ նույն Ռուսաստանը, օրինակ Ֆինլանդիայի հետ լրիվ այլ հարաբերություններ ա ունեցել։ Այսինքն տեղի գործիչների, քաղաքական էլիտա կոչվածների, այսպես, հա, մտածողությունն է եղել միակողմանի կախվածություն։ Այո, եւ կարծում եմ, այստեղ կարեւոր է, որ նաեւ մենք չմոռանանք, թե ի վերջո մեր այս դժբախտությունների պատճառը որն էր, հա, որ մենք մեր հարևանների հետ չէինք կարողանում հարաբերվել առանց երրորդ կողմի։ Մենք հիմա չփորձենք Ամերիկային դիտարկել որպես երրորդ կողմ, որը պետքա մեզ, այսպես ասած, բարիշացնի մեր հարևանների հետ կամ օգնի մենք մեր հարևաններին հաղթենք, հա։ Ու ես կարծում եմ պատահական չի, որ J.D. Vance-ի այսից առաջ տեղի ունեցավ Փաշինյանի հանդիպումը Ալիևի հետ Աբու Դաբիում, ինչպես օգոստոսի 8-ից առաջ տեղի ունեցավ Աբու Դաբիում հանդիպում, հիմա էլ տեղի ունեցավ։ Ու դա շատ լավ է, որովհետև դա ինչ է նշանակում։ Նշանակում է, որ մենք կոորդինացնում ենք մեր գործողությունները Ադրբեջանի հետ, մասամբ նաև Թուրքիայի հետ, երևի, որպեսզի այնպես չլինի, որ հա նրանք, այսպես ասած, մեր մեջքի հետևում ինչ-որ բաներ փորձեն խոսել Ամերիկայի հետ, մենք իրենց մեջքի հետևում ինչ-որ բաներ փորձենք խոսել, որտեվ առաջ այդպես էր, հա, առաջ երբ որ եւ մենք եւ Ադրբեջանը, երբ որ հարաբերվում էինք, այսպես ասած, աշխարհի մեծերի հետ, միշտ փորձում էինք իրենց ասել, այ տեսեք, մենք լավն ենք, իսկ իրենք վատն են։ Հիմա ոնց որ թե վերջապես Հայաստանը եւ Ադրբեջանը դուրս են եկել այդ իրավիճակից եւ հասկանում են, որ մեր միջև կան ընդհանուր շահեր եւ կարելի է իրար հետ պայմանավորվել, որպեսզի գոնե մենք իրար չխանգարենք, հա, եւ դրա համար նաեւ այդ
զենքի մատակարարումը Հայաստանին հիմա ավելի թեթև են ընկալում Ադրբեջանը, որտեղ իրանք հասկանում են, որ ի վերջո սա ոչ թե նրա համար է, որ մենք իրանց հետո մեջքից հարվածենք, այսպես ասած, հա, այլ դրա համար է, որ մենք մեզ ավելի անվտանգ զգան։ Եվ նույն ձևով նաև մենք հիմա ավելի հանգիստ ենք զգում, երբ որ, ասենք, Վենսը գնում է Բաքու եւ չենք վախենում, որ ինքը այնտեղ ինչ-որ բաներ կանի, որի պատճառով մենք խնդիր կունենանք։ Սա եւս կարևոր է, որ մենք դրա մասին չմոռանանք եւ չտրվենք այդ մադրանքներին, որ արդեն շատ ենք դա կրկնում, բայց երևի ցավոք սրտի դա պետք է կրկնել ու կրկնել, հա, որ Ամերիկայի Միացյալ Նահանգները որ նոր, այսպես ասած, փրկիչ չի։ Ընդհանրապես մեր քաղաքական գործընկերն է, որը օգնում է մեզ հասնել մեր նպատակներին, քանի դեռ դա համընկնում է ԱՄՆ-ի շահերին։ Շնորհակալ եմ, կհետևենք իրադարձություններին, պարոն Զոլյան։ Factor TV-ում հյուրընկալել ենք Միքայել Զոլյանին։